Իշխանությունների համար ոչ իշխանական երիակը վտանգավոր կլիներ, եթե նրա միացող արտախորհրդարանական ուժերը հզոր կուսակցություններ լինեին։ Ինչ եթե մարդ անհատ կուսակցություններն է միանում, հանրապետական ինչու պետք է այդտեղ անհանգստանա։ Ոչ իշխանական երիակին առայժմ միացել են ժողովրդական, ազգային համաձայնություն և Հայաստանի սոցիալիստական կուսակցությունները։ Եթե ուղղակի գալշկայի համար դա այնքան էլ պատիվ չի բերում, ոչ երիակին, ոչ էլ այդ կուսակցությունների ղեկավարներին։ Պարոն Հարությունյանը լավատես չէ, քաղաքական դաշինքները երկար կյանք չեն ունենում։ Երիակը ինքը հավասարազոր կուսակցությունների դաշինք չէ։ Եվ որ ամենակարևորը, գաղափարական հենքը բոլորովին տարբեր է, անգամ նմանություն չկա։ Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Միքայել Մելքումյանը խորհուրդ է տալիս չշտապել եզրակացություններում։ Արտախորհրդարանական ուժերը երիակի միանում են, քանի որ սկսվել է համաժողովրդական շարժում և իրենք ևս չեն կարող զերծ մնալ գործընթացից։ Այլատ ուժերը իրենց ռեսուրսները մարդկային, մասնագիտական, տեղերում այդ ռեսուրսները ներդնելու են ընդհանուր շարժման աջակցելու ուղղությամբ։ Հայազգային կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանի կարծիքով յուրաքանչյուր քաղաքական ուժի սահմանադրական իրավունքն է աջակցել կամ չաջակցել շարժմանը։ Նա հանգիստ է վերաբերում նրան, որ երիակի միացած ուժերից ժամանակին եղել են Հայազգային կոնգրեսին քննադատողներ։